Այսօրվա մեր խոսքի քարոզչությունը միանշանակ ինչ է հայրերի տոնի կապակցությամբ, բայց մեզանից ամեն մեկս հստակորեն եւ վստահորեն գիտենք, որ մեզ համար հոգեվորներիս համար ավելի մեծ ու փառավոր հասկացողություն չկա, եթե ոչ երկնային հայրը, այն հայրը, որ իր որդու Հիսուս Քրիստոսին չխնայեց իմ ու քո փրկության համար։ Հիսուսը իր խոսքի մեջ եւ իր խոսքերի մեջ եւ այդ 3 տարվա պատգամների մեջ բազում օրինակներ բերեց եւ նրա բերած առակներից ամենաթևավորը կարող եմ ասել, ամենահրճ, ամեն մեկը երկնային են, ամեն մեկը լեցուն խորհուրդներով, բայց այս մեկը հատուկ ձևով տարածվեց եւ նույնիսկ ոչ հոգեվոր աշխարհը գիտի, դա անառակ որդու առակն է, որը ամբողջովին նկարագրում է հայրը, որը սպասելով սպասում է իր անառակ որդու վերադարձին։ Այդ հայրը ոչ այլ ոք է, եթե ոչ երկնային հայրը, որը սպասում է այս բազում ժողովուրդը մարդկությունը, որպեսզի մի օր վերադառնա։ Մեզանից ամեն մեկիս կյանքում նման մի օր եղավ, երբ վերադարձանք եւ մեզ ինչպես ընդունեց, գրկապած, ինչպես առակի մեջ այդպես գեղեցիկ նկարագրում է։ Այս ուղղությամբ ես այսպիսի մի օրինակ ունեմ ցեզի պատմելու։ Մի մեծահարուստ մարդ գիտեր, որ այս առակի կապակցությամբ շատ գրքեր են գրվել ու շատ նկարներ են նկարվել, բայց ուզում էր իր անձնական ունենալ, ուստի գտավ մի վարպետ նկարիչ, ասեց ուզում եմ վրձինով, հարվածներով կտավի վրա մի գեղեցիկ պատկեր թողնես հոր սպասման եւ անառակ որդու վերադարձի մասին։ Վարպետը խոշոր վարպետ էր, բայց միայն նկարիչ վարպետ չէր, այլ նաեւ հոգեվոր եղբայր էր։ Մտածեց, համաձայնվեց ու մտածեց, ասեց, եթե ես նկարեմ նման ինչպես բազում նկարներ կան այդ առիթով, շատ բանով չի տարբերվի։ Ուստի խնդրեց Աստվածանից, որ Աստված իրեն խորհուրդ տա։ Ու երբ որ եկավ օրը եւ կտավի նկարելը ավարտեց, կանչեց պատվիրատուին, պատվիրատուն եկավ ու առաջի բանը որ տեսավ, թե ինչքան գեղեցիկ էր նկարել հորը, որ դրսի տեսարան էր, որ դրսում ձեռքերը տարածած սպասում է իր անառակ որդու վերադարձին, որ մի երկվայրկյան շուրջ նրան իր գիրկն առնի։ Հիացած էր նկարով եւ պատրաստում էր այն գումարը, որը խոստացել էր վճարելու եւ կտավ իր հետ տուն տանելու, վերջի երկվայրկյանին մի ինչ որ մի բան տեսավ, որ սրտին մոտ չէր ու մտածեց սխալմունք է եղել եւ բնականաբար հարցում հարցրեց վարպետին, ասեց, բայց վարպետ նկատում եմ հայրը, ձեռքերը, տարածածը, ժպիտը, դեմքը, ուրախությունը, բայց ոտքի հագած կոշիկները մեկը կարմիր գույնի ես ներկել, մյուսը կապույտ գույնի։ Էս ինչ մեծ սխալմունք ես թույլ տվել քո կտավիդ մեջ։ Վարպետ նկարիչը հոգևոր եղբայրս ժպիտը դեմքին ասեց. եղբայրս, սա խոսում է, yes, this is the beautiful representation of the love of God for his children. Ասեց այդ կարմիր եւ կապույտ կոշիկները, տարբեր կոշիկները, իրար չհամապատասխանող կոշիկները խոսում է երկնքի հոր անսահման սիրո մասին իրենց որդիների։ Ավելի շփոթվեց պատվիրատուն։ What do you mean? Ասեց ինչ նկատի ունես վարպետ? He asked puzzled, զարմացած, շփոթված։ Եվ նկարիչ վարպետը փորձեց բացատրել։ Ասես, the father is the picture was not interested. Այդ հորը, որ ես նկարել եմ, նա բացարձակապես հետաքրքրված չէր, թե ինչ հագուստով, ինչ կոշիկներով էր դուրս եկել իր որդուն դիմավորելու։ Նրա մտքում սրտում մենակ մի բան կար։ Մի երկվայրկյան շուտ իր անառակ որդուն իր գիրկը սեղմելու։ Ուստի երբ լուրը լսեց, որ անառակ որդին վերադարձել է, պատահական հանդիպակաց երկու կոշիկներ ոտքը կծեց, որ չէր համապատասխանում, նույն զույգ կոշիկները չէին, ու դուրս վազավ, նրա համար հետաքրքիր չէր իր արտաքինը, այսօր մատնայր շուրջ բոլորդ։
Տեսեք, որ մարդկությունը բիլիոն ու բիլիոն դոլարներ ծախսում է իր արտաքինի համար։ Քիթս ճիշտ լինի, շրթունքներս գծված լինի, մազերս արդարված լինի, ես էլ եմ ուզում, որ գեղեցիկ հագնված լինեմ։ Բայց գիտեք ինչ, երբ որ հագուստը ու գեղեցկությունը դառնում է քո կյանքի նկարագիրը, դու կորցնում ես ամենակարևոր ու ամենաարժեքավորը, ինչը հոգու գեղեցկությունը, հոգու արժեքը ու արժեքավորումը։ Եվ նկարիչ ասեց, ես միտումնավոր եմ ներկել երկու տարբեր գույներով, որպեսզի փորձեմ քեզ եւ ամեն նայողին հիշեցնել հոր աչքերի, ձեռքերի տարածման, սիրո, հայրական սիրո մասին։ Երկրորդ օրինաց գրքի Deuteronomy chapter 6 6-րդ գլխի 5 եւ 6 համարներում հետեւյալն են կարդում։ Ու շատ զարմանալի ձևով բոլոր այն քույր եղբայրները, որ 5 շաբթի օրը Սուրբ Գրքի սերտողության են մասնակցում, մենք այս համարը մեջբերում արեցինք։ Ինչն է մեծագույն պատվերը, որ պատվիրանքը, որ քրիստոնյան կարող է իր ամբողջ կյանքում իր համար դարձնի ամենաեական, ամենակարևոր, ամենաառաջնայինը։ Դա գրված է հենց այս գլխի մեջ։ Այս գրքի երկրորդ օրինաց գրքի 6-րդ գլխի 5-րդ համարում այսպես ասում. Սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով եւ քո ամբողջ ուժով ու կարողությունով։ Դա մեծագույն պատվիրանն է։ Սիրելիս հիշիր, եթե այս պատվիրանը մեր մեջ պակասեց, տկարացավ, այն ամեն ինչ, որ ես ու դու անենք հոգևոր աշխարհի մեջ, անարժեք է, վստահեցնում եմ, եթե լինես աշխարհի ամենալավագույն քարոզիչը, ամենալավագույն մարդը, ամենաբարոյականը, ամենահոգատարը, ամենին հասնողը վազողը, եթե այս համարը, այս պատվիրանը պակասեց իմ ու քո հոգու, սրտի եւ մեր ուժի մեջ, ամեն բանի զուրը, որտեվ ամեն ինչի շարժարիտը արդեն ոչ թե Աստված է, այլ եսն է, մարդկային փառքն է, անձն է, էությունն է եւ ոչ թե հոգին է։ Հոգին Տերն է, անձը ես եմ, դու ես մարմինն է։ Եվ 6-րդ համարը ասում է, այս խոսքերը, որ ես այսօր պատվիրում եմ, Աստված այս խոսքերը պատվիրում էր Իսրայել ժողովրդի հայրերին։ Ու այսօր պատվիրում եմ քեզ քո սրտում լինեն։ Պատվիրում եմ, որ այս խոսքերը, որ քեզ թողեցին, ոչ թե քո մտքիդ մեջ հիշես, այլ որ գրվի քո սրտի տախտակների վրա։ Եվ 7-րդ համարը այսպես ասում. Երբ որ այդ խոսքերը գրվես քո սրտի տախտակների վրա, դրանք կրկին սովորեցրու քո որդիներին, խոսիր դրանց մասին քո տանը նստած ժամանակ, ճանապարհ գնալիս, պարկելիս եւ վեր կենալիս։ Հասկանում եք ինչի մասին էր։ Խոսում էր հոր ամենակարևոր դեր ու նշանակություն ունեցող իր գործունեության մասին։ Ասում էր, որ Աստծո պատվերը ոչ միայն պահես քո սրտիդ ու հոգուդ ու քո ամբողջ ուժով պահպանես, այլ նաև դրանք խոսես քո տանդ մեջ, քո երեխեքիդ հետ։ Քայլելուց, ճամփորդելուց, քնելուց, արթնանալուց, քո տանդ մեջ, ինչը, որ քո երեխեքը սովորեն քեզանից։ Որովհետև հայրը ոչ այլ ինչ է, եթե ոչ իր տան հովիվն է, իր տան հոգևոր գլուխն է։ Եվ սա էր, եւ սա է, եւ սա էլ մնալու է հոր մեծագույն պատասխանատվությունը առնելու Աստվածանից խոսքը, պատվերը, պատգամը, պատվիրանը պահելու եւ փոխանցելու նոր սերունդին եւ այդ նոր սերունդը առնի, որպեսզի Աստվածապաշտությունը չպակասի այս երկրագնդի վրա։ Ջեյմս Դաբսոն այսպիսի մի անձնավորություն կար, տարիներ ու տարիներ Քոլորադո նահանգից ուներ ինքը հեղինակը եւ հաղորդավարն էր ռադիո հաղորդումների։
մասնագիտության մանկաբույժ եւ հոգեբան եւ խոշոր հոգեվոր անձնավորություն, բավականին գործունյա եւ ակտիվ եւ բազում քրքերի եղինակ։ Հետաքրքիր մի հատ խոսք է արտահայտել, ասես good fathers are made not born. Ճիշտ հայրը սարքվում է, կառուցվում է, տեսք է ստանում, չի ծնվում։ Ամեն տղամարդ ամուսնանալով եւ երեխաներ ունենալով դեռ չի կարող կոչվել լավ հայր, հոգևոր հայր, ճիշտ հայր։ Հայր լինելու համար պետք է ինչ անել, աշխատանք, ծառայություն, ծնգի վրա աղոթք, խնդրվածք, Տիրոջը ճանաչել, որ քո ճանաչածը կարողանաս ինչ անես, քո կյանքով, քո խոսքով, քո ապրելակերպով արտացոլես նախ քո տանը պատերի մեջ, հետո նոր մտածես դրսի հասարակության ու ժողովրդի մասին։ Սիրելիներս, ես ասում եմ ամենայն սրտով ու մտքով ու հոգով։ Եվ կարծում եմ հիշում եք, եւ ուզում եմ այդ տխուր պահ հիշեցնել 1990-ական թվականներն էր, մենք ընդամենը մի քանի տարի առաջ էինք թողել Հայաստան երկիրը։ Հայաստան երկիրը ապրում էր եւ ապրեց իր ամենածանր ու դժվարին տարիները, շրջափակում էր, ցուրտ էր, էլեկտրականություն չկար, գազ չկար, օրվա ապրուշ չկար, հաշ չկար։ Եվ գիտեք ինչ, այդ նեղ տնտեսական պայմաններում այո, ապրում էր ես երկրում, փորձում էր քո լավագույնը օգնության ձեռք մեկնես, բայց ամեն անգամ երբ որ լսում էր այստեղ ու այնտեղից, որ այս մի տղամարդը, այս մի տան հայրը թողեց տունը, կինը ու երեխաներին ու գնաց Ռուսաստանում, որ իր կյանքը վայելելու։ Այո, սրտի ցավով հայրեր եղան, որ կորցրեցին իրենց արժեքը, իրենց դիրքը, այն հանձնարարություն, այն նշանակությունը, որ Աստված իրենց հայր կոչելով տվել էր ընտանիքի համար։ Գիտեք, սիրելիներս, ես հազվադեպ մատերի վրա կարող եմ չեմ լսում, չեմ հիշում, որ որևէ մի կին, մայրը ընտանիք երեխեքին ամուսնու թողած լինի տնտեսական դժվարին պայմաններից։ Այնպես որ հայրեր, Աստված մեզ ծառայություն է տվել, եւ Աստված մեզանից սպասում ունի, որ մենք մեր բաժինը բերենք Տիրոջը։ Գիտեք, երբ որ երեխան ծնվում է նորածին ու մանուկ հասակում, տղա թե աղջիկ, բնականաբար նրա կյանքում մեծ դեր ու նշանակություն է ունենում մայրը։ Դա այդպես է Աստված կառուցել։ Նրան կերակրում, սնում, գուրգուրում, բալուլում, գրկում, բայց երբ որ այդ աղջիկ կամ տղա երեխան դառնում է պատանի ու երիտասարդ, այդ ժամանակ է գալիս հոր դերը, արժեքը ու նշանակությունը, որտեղ այդ ժամանակ երեխեն ավելի ուշադրություն, ավելի շատ աշխարհի հետ է շփում ունենում եւ նրա համար անջաբ էական ու կարեւորը, որ այդ անձը, որ հայր է կոչվում, ինչպես է իրեն դրսևորում, որպես անհատ, որպես հոգեվոր եւ որպես մարդ։ Եվ երեխան բնականաբար հետևում է այն ամեն ինչ, որ տեսնում է ամեն օր իր տանը մեջ իր ապրած օրերում։ Եվ այն ամեն ինչ, որ մենք սիրելիներս, հոգևոր հայրերս, կթողնենք մեր երեխաների մեջ հետևանք, արժեք, նշան, կմնա, այն սերմը, որ մեր կյանքով ու մեր աղոթներով ու մեր հարատևությունով կթողնենք ու կցանենք, կաղոթենք, որ չմեռնի այդ սերմերը, այլ արժեք ստանա, տեսք ստանա, ծիլ տա եւ պտուղ բերի։ Եվ մենք հոգևոր հայրերս տեսնելով մեր հոգևոր երեխաներին, իսկապես մեր հոգու մեջ ուրախություն եւ ցնծություն ապրենք։ Այո, յուրաքանչյուր ծնող էլ փափագելով փափագում է, որ իր երեխան ու երեխաները այս կյանքում հաջողակներ լինեն, լավ պաշտոններ, լավ դիրք, լավ արժեքավորում, լավ գումար, լավ վաստակ ունենան։ Բայց որպես հոգևոր հայր մենք իրավունք չունենք չհիշելու, որ այս ամեն ինչը, որ փափագում ենք մեր երեխաների համար, փափագում ենք այս 70-80 տարիների համար։ Բայց այն հոգևորը, որ կփափագես ու կաղոթես ու կսերմանես ու կհիշեցես, հիշիր, որ մի ամբողջ հավիտենականության համար ես սերմանում։ Այնպես որ արժեքները շատ ու շատ իրարից տարբեր են։
Այո, արժեքավոր է տեսնելու քո հաջողակ երեխի կյանքը քո ապրած օրերի մեջ։ Բայց դրանից ավելի փառավոր բան չկա, երբ մինչև աչքերդ փակելու ու հրաժեշտ տալու ես կյանքին։ Գիտես, որ քեզանից հետո մի հոգևոր ժառանգություն ես թողնելու այս երկրի վրա։ Եփեսացիս 6-րդ գլուխ 4-րդ համարում այսպես ասում. Հայրեր, թե ձեր զավակներին մի բարկացրեք, այլ նրանց Տիրոջ խրատով ու կրթությամբ մեծացրեք։ Այսօր սրտի ցավով երկու ծայրահեղությունները շատ ավելի հավանական է, քան թե այս գեղեցիկ ու փառավոր ու ոսկյա ու այսպես հավասարակշռված կարգավիճակը։ Ասում եմ մի բարկացրեք, բայց դա չի նշանակում, որ ծնողներ, հայրեր, ձեր երեխեքին անտեր թողեք, ինչպես որ ուզում են մեծանան, այլ ասում եմ մի բարկացրեք, բայց միաժամանակ խրատեցեք, սովորեցրեք, Աստծո խոսքի մեջ մեծացրեք, Տիրոջ խրատով ու կրթությունով։ Բարկանալ բառը անգլերեն թարգմանությունը ասում է exasperate, եւ թարգմանությունը որ նայում ես, ասում է ծայրահեղ հիասթափություն։ Սիրելիներս, մեկ բառով, մի արարքով, մի խոսքով, մենք մեր երեխեքի մեջ կարող ենք հույս ներշնչենք ու նաև կարող ենք ծայրահեղ հիասթափություն, որ մնում է սրտի ցավով։ Դու գիտեք, այս կյանքի օրենքը սրտի ցավով ես ու դու չենք կառուցել։ Մարդը այդպեսին է կառուցվել, սրտի ցավով պակաս ու խեղճը այնպեսի դառը ու ցավալի հետևանք է թողնում, ինչքան բարիքը ու շնորհքը։ Ոստի մենք մեր շրթունքները, մեր լեզուն, մեր խոսքը, մեր կյանքը պետք է այնքան Աստծո ողորմության մեջ կարգավորենք։ Դու կարող ես 10 ու 20 ու 100 բարի ու օրհնյալ խոսքեր ասես երեխուդ, բայց մի հատ հիասթափեցնող խոսքը արի ու տես, թե ինչպիսի հետևանք ու հետևանքներ է թողնում։ Եվ Աստված եւ Աստծո խոսքը ասում է. փորձիր քո լավագույնը։ Այո, մենք եւս մարդ ենք, աստվածներ չենք։ Աստվածթողների մարտահայությանս համար մարդ ենք, սխալվում ենք, բարկանում ենք, մեր հունից դուրս ենք գալիս եւ խոսքեր ենք խոսում, որ հետո մի վայրկյան հետո որպես հոգեվոր այր ցավ ենք ապրում։ Բայց Աստված մեզի տալիս է իր շնորհքն ու ողորմությունը, որ կարողանանք մնալ ու պահպանել այդ ոսկյա, այդ հավասարակշռված տան կարգավիճակը։ Սիրելիներս, բավականին խոսեցինք հայրերի պատասխանատվության մասին։ Մի զավեշտական կարգով պետք է ցես պատմեմ նաև ընտանիքի կողմանը այն քաջալերանք, այն աղոթքը, այն ներդնումը, որ կարող են ինչ անել, ներդնել իրենց հոր, ծնողի կյանքի ու ապրելակերպի համար։ Եվ զավեշտական օրինակը հետևյալն է. հիվանդը բժշկի գնաց, բժիշկը քնեց, հայր էր, տղամարդ էր, քնեց ու ասեց, դու ահավոր վիճակի մեջ ես առողջական առումով, եթե որևէ մի բան չփոխվի, մեծ կարգի փոփոխություն չլինի քո կյանքի մեջ, դու ամսից ավելի կյանք չունես, ահավոր ստրեսի մեջ ես ապրում եւ ճիշտ չես սնվում, վայթամիններ չկա քո արյանդ, քո մարմնիդ մեջ, դու պետք է կնոջդ ասես, որ տանը համեղ ու վայթամիններով լեցուն ճաշ պատրաստի քեզ համար, որպեսզի ուտես եւ սնվես եւ վերականգնես։ Եվ միաժամանակ կնոջդ պիտի ասես, որ մեկ քեզի նաեւ հանգստի ժամ տա, երեխեքիդ քեզնից առանձնացնի, դրսում աշխատանք տուն ես գալիս, քո ուսերից մի քիչ իջացնի։ Մի խոսքով, քեզի առիթ տա, որ վերականգնի քո մարմինը, քո առողջականը, that you can relax, մի քիչ հանգստանաս։ Եվ հետո կնոջդ պետք է ասես, որ դրամական, տնտեսական հարցերը պետք է մի քիչ ավելի կարգավորի, այնպես շռալ չծախսի, հետո ամսվա կեսին ասի, գիտես ինչ, գումար չկա, վիճակ չկա, վճարումները մնացել են եւ բնականաբար այդ բոլորի պատասխանատվնով է հայրն է եւ ինչ է լինում ստրեսի տակ ենք նո
սկսում եմ մտահոգվել, սկսում եմ մտատանջվել, գիշերները անքնություն ապրում, ցերեկները անընդհատ մտահոգված է, ասում եմ այդ բոլորը պետք է կնոջդ ասես, որ դու օգնության կարիք ունես եւ երեխաների նույնպես։ The good news is that you should recover completely. Եվ եթե կինդ այս բոլոր խորհուրդները լսի եւ իրագործի եւ ճիշտ ճաշտ եւ երեխեքին եւ քո հանգիստը եւ տնտեսական հարցերը, ես քեզ վստահեցնում եմ, քո առողջականը կվերականգնի ու դու երկար տարիներ կապրես, ի տարբերություն այսօր այս կարգավիճակով դու ընդամենը մի ամսվա կյանք ունես։ Հիվանդս լսեց ու ասեց բժիշկ ջան, դու գիտես ինչ, եթե ես գնամ ու ես քո բոլոր խորհուրդները կնոջս ասեմ, մի բառն էլ չի հավատա։ Կխնդրեմ, երբ ես քո մոտից դուրս եմ գալիս ու տուն գնալուց, հեռախոսը վերցնես, զանգ տաս ու կնոջս պատմես իմ իսկապես իմ առողջական կարգավիճակի մասին, որ մի քիչ իմ մասին եւս մտահոգվել։ The patient asked doc would call my wife. Եվ ամուսինը ուրախ տուն գնաց, դուռը թակեց, ներս մտավ ու մտածեց, ահա կինը հասկանալով կասի, կհասկանում եմ քեզ, կինը ամուսնուն տեսելով, ասեց, հա, հենց նոր քո բժիշկի հետ էի խոսում, ասեց, որ քեզ ընդամենը 30 օր է մնացել ապրելու։ Իմի սիրելիներս հասկանում եք, երբեք ոչ մի իրավիճակում միակողմանի մի բան չի լինում, ամեն ինչ երկկողմանի է, ամեն ինչ գալիս է with compromise, փոխզիջումով, որպեսզի կարողանանք կառուցենք քաղցր and a sweet home, այն տունը, որ դու ոտքերդ վազում է, մի վայրկյան շուտ տուն հասնես։ Նկատել եք այսօր մարդիկ, ամեն կերպ ուզում են, որ ավելի շատ դրսում լինել քան տանը, ուրեմն այդ քաղցրությունը պակասել է այդ տանը մեջ։ Թող Աստված իր օրհնությունը ու շնորհքը մեզ ու մեր տան լինի։ Ինչպես սկսվեց այս հայրերի տոնը, մի փոքրիկ իրականություն այս երկրի մասին։ Առաջի անգամ հայրական տոնը նշվեց 1924 թվականի հունիսի 19-ին, այսինքն հունիս ամսվա 3-րդ կիրակի օրը որոշվեց հայտարարվել հայրական տոնը եւ ստորագրեց այն ժամանակվա պրեզիդենտ Calvin Coolidge ստորագրեց եւ հրամանագրեց, որ այսուհետեւ յուրաքանչյուր տարի հունիս ամսվա 3-րդ կիրակին հայտարարել հայրերի տոն։ Հիշել հայրերին, շնորհակալ լինել։ Եթե ամբողջ տարի ինչ պատճառով մոռացել ես, ժամ չես ունեցել, քոնը տարվա մեջ մի առիթն է։ Եվ այս խնդրում մեծ դեր ու նշանակություն ունեցավ մի աղջնակ, մի երիտասարդ աղջիկ Սոնորա Դոդ անունով։ Սոնորան։ Եվ ինչպես եղավ այդ, ինչպես այդ միտքը հղացավ Սոնորայի մեջ։ Ասում են հոգևոր քույրեր եւ մասնակցում էր եկեղեցի եւ 1909 թվին, ինչպես գիտեք, մայրերի տունը շատ ավելի շուտ է սկսել տոնվել ու հիշել այս երկրում։ Եվ 1909 թվին եկեղեցիներից մեկում այդ օրը մայրական տոն էր եւ մայրերի տոնն էին հիշում։ Ու հանկարծ իր մեջ միտք հղացավ։ Մայրերի տոն ենք հիշում։ Հապա ինչու՞ չէ նաև հայրերի տոն։ Ու հատկապես իր կյանքի բերումով ինքը շատ վաղ հասակում կորցրել էր իր մորը եւ հայրն էր մնացել տանը եւ իրան եւ քույր ու եղբայրներին հասակ տվել։ Այնպես որ հայրը յուրահատուկ արժեք ու նշանակություն ուներ Սոնորայի կյանքում։ Եվ այդ օրվանից երբ եկեղեցուց դուրս եկավ ջանք ու եռատ ու նամակներ ու բոլոր գործնեությունները իրականացրեց մինչև 1924 թվին իրեն բախտ վիճակվեց, որ հայրերի տոնը դառնա իրական եւ ամբողջ Ամերիկայով տարածված տոն։ Սա է նաեւ փոքրիկ համառոտ պատմություն եւ իրականություն հայրերի տոնի հետ կապված։ Գիտեք ինչ սիրելիներս հայրեր, կգա մի օր, որ կհամոզվենք, որ այդքան էլ բան չեն կարող ներդրում ունենալ մեր երեխաների կյանքում։ Մի հայր նման կարգավիճակում, երբ արդեն տարիքն առել էր, կյանքի օրեր անցել էր, հնարավորությունները պակասել էր, սրտի ցավով այսպիսի տխուր իրավիճակները հիշում։ I took my children to school, but not to church.
Ես իմ երեխեքի ձեռքը բռնած դպրոց տարեցի, բայց այդպես էլ ոչ մի անգամ նրանց եկեղեցի չտարեցի։ Ես նրանց սովորեցի ինչպես խմել, ջուր խմել, բայց երբեք նրանց չպատմեցի կյանքի ջրի մասին։ Ես նրանց չսովորեցի, որ յուրաքանչյուր կիրակի դա սուրբ օր է։ Ինչու՞, որտեղ այդպիսի մի օր մարդկությանը հայտնվեց, որ Քրիստոսը այստեղ չէ, այլ հարություն առել։ Եվ սա է պատճառը, որ ողջ քրիստոնյա աշխարհը յուրաքանչյուր կիրակի Տիրոջ տանը մեջ է գալիս մեկտեղ հավաքվելու եւ հարության տոնը ու փառքը գովերքելու, Հիսուսին կանչելու եւ գովասանելու։ Բայց ասма դժբախտաբար ես իմ երեխեքին սովորացեցի, դա հանգստի օր է եւ ոչ թե սուրբ օր։ Սուրբ օր Տիրոջը պաշտամունք բերելու։ I taught them how to make living but failed to bring them to Christ. Ես նրանց սովորեցի, նրանց քաջալերեցի, որ կրթություն ստանան եւ լավ կյանք եւ լավ աշխատանք ունենան, բայց այդպես էլ պակասեցի նրանց ծանոթացնելու Քրիստոսի ու հավիտենական կյանքի մասին։ Սրանով ավարտվում է սրտի ցավով չէ։ Բայց թողումները շատ է լինում, երբ որ ես ու դու տեսնում ենք, որ մեր կյանքում մեր երեխեքը շատ են հեռանում Աստծոց։ I taught them the church was full of hypocrites. Ասում եմ ես սովորացրեցի, ես ոչ թե սովորացրեցի, ասում եմ ես բազու անգամ տանը մեջ ինչ արեցի, իմ լեզվին թույլ տվեցի քննադատելու ու այս ու այն եկեղեցիները, ու այս ու այն հովիվներին, եւ բնականաբար նրանց կոչեցի փարիսիցի, բայց իրականության մեջ կյանքը ցույց տվեց, որ ամենամեծ փարիսիցին ես էի, երբ իմ երեխեքի մոտ այս ու այն եկեղեցիներն էի սևացնում։ Նրանց ձեռքերի մեջ դրեցի առաջի մեքենան, որ գնել էի մեքենայի բանալիները, բայց այդպես էլ մոռացա պատմելու երկնային թագավորության դարպասների բանալի մասին։ Այո, սիրելիներս, դու ես կարող ենք շատ ու շատ նյութական ժառանգություն թողնել մեր երեխեքին, բայց եթե հոգևոր ժառանգությունը չեղավ, վստահեցնում եմ ձեզ, ոչ մի արժեք չի ունենա իմ ու քո թողած նյութական ժառանգությունը նրանց կյանքի մեջ։ Եվ հոր բացակայությունը ընտանիքի մեջ, ես ձեզ պետք է տամ ձեզի մի դժբախտ իրականություն, վիճակագրությունը, statistics, ես չեմ հորինել, ասում են վերջի 30, 40, 50 տարիների ընթացքում հայրը իր արժեքը կորցրեց, ոչ միայն մի քիչ առաջ իմ պատմած 90-ական թվականներին Հայաստանում, որ առանց ամանչելու կնոջ ու երեխեքին անտեր թողեցին, որպեսզի Ռուսաստանը ու այնտեղ կյանքը ու վիճակը վայելելու, նաև այստեղ կարգավիճակը, երբ հայրը կորցրեց իր հոր արժեքը, իր հայրական արժեքը ու դիրքը տների մեջ, տեսեք ինչպիսի կարգավիճակ տիրեց վերջի 30, 550%-ով ավելացավ ինչը, գողությունը, ավազակությունը, մարդասպանությունը, 200 անգամ ավելացավ, հիշում եք ժամանակին այսպիսի արտահայտություն կար, երեխաները երբ երեխա են ծնում, ավելացավ դեռ մանուկ հասակի, դեռ պատանի հասակից աղջիկները մնացին երեխայով, առանց ամուսնանալու, 300%-ով ավելացավ երիտասարդների ու պատանիների մեջ ինքնասպանության թիվը, երեխաները կորցրել են իրենց սեփական ապրելու արժեքը, որտեղ այդ արժեքը կորցրել էին իրենց տանը մեջ։ Եվ վերջապես Հայաստանում այդպես էր կոչվում մանկական գաղութ, այնտեղ որտեղ ոչ չափահասներին գողության, ավազակության, մարդասպանության համար ձերբակալում ու բանտն էին նետում։ 70% այդ բանտերում երեխաները երբ որ ճշտեց, պարզվեց, որ նրանք հայր չեն ունեցել իրենց կյանքում, հայր արժեքազրկվել է նրանց կյանքում, չեն ունեցել կյանքի համար խրատող անհատականություն։ Սիրելիներս, իրավիճակը տխուր է, բայց սրտի ցավով իրական է։
Կարող ես աշկերդ փակես ու քո ուզած կյանքդ շարունակել ապրելու։ Դա լի իրավ քո իրավունքիդ մեջ է մտնում։ Իսկ ինձ եւ մեզ հոգեվոր հայրերիս մնում է, որպեսզի ամեն օր նրա ոտքերի տանկանք աղոթքով ու աղաչանքով, որ Տեր մեզի օրինակ դարձրու, նախ մեր տանը մեջ, հետո հասարակությունում, հետո եկեղեցում, հետո ժողովրդում ու բարեկամությանը մեջ։ Եվ պատահական չէր, երբ որ Պողոս առաքյալը ասում էր հայրերին ու եղբայրներին, եթե դու ի վիճակի չես քո տանդ հայրություն ու տիրություն անելու, քո ծառայությունը դրսում ոչ մի արժեք չի կարող ունենալ։ Կարևոր չի թե դու ինչ ես անելու, որտեղ մեր հոգևոր ծառայությունը սկսում է որտեղից։ Տնից։ Տունը եկեղեցին է, որտեղ կառուցվում է Աստծո պատկերը ու արժեքավորումը։ Եվ վերջապես մի վերջի համար Աստծո խոսքից արված է Եփեսացիս գիրք 4-րդ գլուխ 2-րդ համարը, Ephesians chapter 4 verse 2։ Ամենայն խոնարհությամբ խոսքում է ուղված հայրերին, ծնողներին, ամենայն խոնարհությամբ, հեզությամբ եւ համբերությամբ, սիրով միմյանց ինչ անելով, հանդուրժելով։ Երեխան ամեն մի տարիքում ունի իր դժվարությունը ու նեղությունը։ Եվ եթե մենք մեր երեխին չափելու ենք մեր չափով, անպայման պակաս կգտնվենք։ Մենք մոռանում ենք, որ արդեն հասունացել ենք, մենք անցել ենք այդ կյանքի դժվար օրերը եւ անընդհատ երեխեքին ինչ ենք անում, երեսով ենք տալիս։ Երբ ես սենց էի անում, այն ժամանակ էր, այսօր այս ժամանակն է։ Եվ Աստծո խոսքի իզուր չէ, որ ասում է խոնարհությունով, հեզությունով, համբերությունով։ Այդ ամբողջը արտացոլվում է իմ կյանքի մեջ։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Որտեվ կերպ մարդ եմ ու պակասում եմ։ Ուզում եմ ինձ արդարացնել, իհարկե ոչ։ Պակասել եմ, մեղավոր մարդ եմ։ Եվ դրա համար Աստված իր եկեղեցու դռները բացեց ում համար, մեղավորների համար, որպեսզի գան եւ Աստծո խոսքը եւ Աստծո հոգին առնեն, որպեսզի բաժին ունենան իրենցից հոգուց իրենց երեխաներին տալու, մատակարարելու, հիշելու, որ համբերությունը պետք, հարատևել է պետք, աղոթել է պետք, սիրել է պետք, հանդուրժել է պետք։ Եվ սրանք դժվարին են։ Համարյա թե ժամանակ առ ժամանակ անհնարին է, մտածում ես, ուզում ես, որ երեխատ մի օրվա մեջ, մի ժամվա մեջ, մի րոպեների ընթացքում ամբողջովին փոխվի, նման բան չի եղել։ Երբ որ պակաս կա, մենք միշտ հիշել ենք ու հիշում ենք, երբ որ թշնամին գալիս է, ու մեր կյանքի ու մեր տանը մեջ բաց դուռ ու պատոհան է տեսնում, նա ներս է մտնում։ Ու երբ որ այդ անօրենը փչացնում է, նրա փչացածը դու չես կարող, ու սպասում չունենաս, որ մեկ ժամում, մեկ օրում հրաշքով ինչ անի, փոխվի ու նորը դառնա։ Կորցրածը հետ դարձնելու համար իզուր չէր, որ ասեց, երկնային Տերը 99 առողջի թողեց ու իր կյանքը վտանգելով գնաց այդ մեկ մոլորվածի հետևից։ Հեշտ չէ այդ մոլորվածին հետ բերելը, հեշտ չէ ընկածին բարսացնելը, հեշտ չէ մտքով տարված ես աշխարհին հետ դարձնելը։ Աղոթք է պետք, հարատևել է պետք, հեզություն է պետք, խոնարհություն է պետք։ Իսկ մենք փորձում ենք մեր հմտությունով, մեր իմաստությունով, մեր խրատներով, մեր փորձառությունով, ես գիտես ով եմ եղել։ Այսօր էական չի թե ես ու դու ով ենք եղել։ Էականը նրանում է, Տեր, ինձ սարքիր, որ ինձ օգտագործես, որ իմ երեխեքը սարքվեն։ Սա է կարևորը։ Գիտես ես ինչեր եմ արել։ Տեր, ինձ սարքիր, օգտագործիր, որ իմ տունս օրհնության տուն սարքես։ Եվ ինչպես այդ թևավոր խոսքը Հովնաթան ասեց, Ջաշուան ասեց, Հեսուն, ես և իմ տունս Տիրոջը պիտի պաշտենք։ Դրանից ավելի փառավոր, ավելի օրհնյալ, ավելի հրաշալի կարգավիճակ չի կարող լինել
այս երկրի վրա ապրած օրերի մեջ։ Ամեն։ Քեզ կբերեմ Հիսուս Քրիստոսի ձեռքերի մեջ եւ հայրեր կաղոթեմ առատ շնորհք ողորմություն հարատևություն Հիսուսի անունով ամեն